Pánem hor je vor tu, je v sud poku. Amen. Orňal lini mer tera astvatsu sireliner, es orva hamar el vor mes shnor kerkarets vor gank ira sud nerkayutsyan mech. Gitek es or skhancheli tona, varaga sud khachi yerevman tona. Yev es toni masin shat ankhamner enk lsel. Hetakirkir a vor es verchi zhamanaknerum meki het ei khosum yev առաքելական եկեղեցում սկսեց մեղադրել մի բանի մեջ, որ մենք այդքան էլ լավ ավետարանը չենք հասկանում, չենք կարդում լավ, ինչ կարիք կա ինչ-որ մասունքի ենք հավատում, չգիտեմ, խաչին ենք մոտենում, պաչում ենք, խաչքարը ես են եւ այլն։ Եվ ասեցի, հարգելի, ճիշտ ասած, շատ կասկածելի է քո ասած խոսքը, որովհետեւ 1700 տարի Աստծո հոգին ներգործել այս եկեղեցու մեջ եւ որպես աշխարհի առաջին քրիստոնյա ազգը մենք դարձ ունեցանք Աստծուն եւ ինչ ես կարծում ոչ մի ժամանակներում Աստված չէր կարա իշներ ասել հերիքա մի խաչը այդքան պաշտեք մի սենց արեք հա ու այսօր հանկարծ ինչ որ մարդիկ են հայտնվել եւ բաներ են ասում որ մենք լուսավորված չենք այդքան էլ չենք հասկանում ինչ ենք անում Բայց երբ որ Սուրբ Գիրքը կարդում ենք, ես իրեն ասացի երկու օրինակ բերեցի, մեկը հին ուխտից, մեկը նոր ուխտից, ասացի հիշում ես այդպիսի մի դեպք հին ուխտում, որ մարդու մեռած մարդու ոսկորին կպնեն եւ ողջանան, ասում ա տես բան ի՞նչ կա։ Ասացի հիշում ես Մարգարեի ոսկորները փոսի մեջ, երբ որ մի երիտասարդի են տանում ու տեսան թշնամիները գալիս են, նետեցին այդ մեռած դիակը եւ կպավ Մարգարեի ոսկորներին եւ ողջացավ։ Ասի եկեղեցին ճիշտ էս հավատքով անում։ Եվ հայ առաքելական եկեղեցին իր ավանդությունը ամեն բանը ինչ որ որդեգրել է, պետք է Սուրբ Գրքին, Աստծո խոսքին չհակասի ու այդպես է։ Եվ հետաքրքիր է, որ խոսում են այն մարդիկ եւ առաջնային կիզակետը կարծես թե այդ մարդկանց դարձյալ խաչ են։ Լավ, եթե ես քրիստոնյա եմ, եթե ես Աստծուն պաշտում եմ, հավատում եմ, խաչից ինչու եմ վախենում։ Ասեցի, հարգելիս, դեռքո համար երևի թե խաչի խորհուրդը շատ փակ է, դրա համար դու չես հասկանում, ինչ ա դա կատ, ինչի են այս բաները անում։ Ուրեմն նոր կտականի մեջ էի, բազում օրինակներ կա։ Ասեցի, խնդրում եմ, ինձ բացատրի, ինչ ա նշանակում, երբ որ առաքյալը քայլում ա եւ ստվերը ընդնում ա այդ մարդկանց վրա բժշկում։ Ինչ ա նշանակում, երբ որ մարդը ասում է հավատքով, մենակ թե այդ շորին կպնեմ, մենակ թե այդ քեշին կպնեմ, ես կողջանամ։ Առաքյալի իրերը հիշում եք, տանում էին հիվանների վրա են դնում, լավանում են եւ այլն։ Ասացի, ո՞նց է այս բանը կատարվում, հավատքով, այո։ Եվ նույն էլ մեր համար, սիրելիներ, Քրիստոսի այս խաչապայտի մասունքը, այս խաչը, անգամ քշրանքը, Եթե մենք հավատքով նայում ենք, որովհետև այդ խաչը Քրիստոսի խաչն է, եւ այդ խաչի վրա մեր Աստծո, Սուրբ Արյունն է հեղվել։ Եվ այդ խաչը մինչև այսօր մեծ հրաշքներ է անում մեր երկրի մեջ, ամբողջ աշխարհի մեջ, նաեւ մեզանից յուրաքանչյուրի կյանքի մեջ, եթե մենք հավատում ենք այս բանին։ Մի բան եմ ասեմ եւ գնանք առաջ։ Ուրեմն, որ փոքր ենք մենք, Իմ ծնողները ինձ ավետարան չէին սովորացրել, չէին ասել, որ ես Աստծո խոսքա, կարդա ատղես, ես արա, այն արա։ Բայց իմ ծնողները շատ քրիստոնեական արժեքներ կար, որ իրանք էլ չգիտեին ինչ, բայց այդ վկայությունները պատմում էին։ Եվ որ երեխա ենք մենք, շատ ենք այդպես ազդվում, մեր համար թվում էր, թե դա ինչ-որ տարօրինակ բան է, բայց հետո հասկանում ենք, որ դա շատ կարևոր պատմություններ է, որ մեր մեծերը ոչ միտեղ չկար, բայց իրան Պապիկից, թորան, սենց պատմելով այդ պատմությունները եկել հասել էր մեզ։ Եվ մի պատմություն էլ ես եմ ուզում կարճ պատմեմ ձեզ, գնանք առաջ։ Հիշում եմ, մայրս պատմում էր իրանց գյուղում, այդ ջավախքի կողմից էին իր մայրս, եւ այդ ջավախքի կողմը շատ սարերը, բան, շատ շատ էս կա սարեր կան, եւ այդ սարերի վրա սրբեր էին ասում իրանք։ Մեծերը ասում են սուրբ, գնում ենք սրբի մոտ մատաղի, գնում ենք սրբի մոտ ուխտի եւ այլն։ Եվ ասում այդ մեր գյուղում մի հատ կիսաավեր, կիսախանդված եկեղեցի կա։ Սարի բարձր է բանի ժայռի վրա։ Եվ ասում այդ գյուղացիներից մեկը ով ա եղել, գիշերով որոշել ա գնա, տեսել ա մեկը քանդված եկեղեցի, դուռը հանի բերի։ Ասել ա՝ լավ դուռ ա, տանեմ գոմի դուրս արկեմ։
Հենց այդ դուռը հանել, դրել է իր վրա, գիշերով եկել, հասել է իրանց բակը, հիմա այդ դուռը այս մարդու մեջքի վրա է, չի փոխվել որ ընդունի։ Զարմացել է, ասում է, «Այս ինչ բան է, խառնվել է իրար այս մարդը»։ Ու այդ նույն գիշերը այդ դուռը տարել, դրել է տեղը, մեջքից փոխվել է այդ դուռը, հաջորդ օրը ասում է, երբ որ մենք պետք է գնանք, ամբողջ գյուղը իմացա, որ այս մարդը ծնկաչոր, այդ ամբողջ սարը ծնկաչոր, Աստծո առաջ բարձացել եւ Աստծուս ներողություն է խնդրել։ Ես հետո որ քրիստոնյա դառա, այս պատմությունը հիշեցի մորս պատմած, ասեցի, ինչ զարմանալի բան է, թեկուս խոնարհված, թեկուս փշրված մի բան, որ Աստծուն է պատկանում, ու մարդը հանկարծ ոտնձգություն անի, մարդը փորձի դրա դեմ բերան բացի գործողություն անի, անպատի չի մնա։ Եթե այս բանը կա սիրելիներ, անող Աստվածը, ես ով եմ, որ ասեմ, անհնար է այս բան լինի կամ չգիտեմ ինչ։ Սրանք իրական վկայություններ են, և սրանք իրական դեպքեր են։ Հիսուսն էլ հրաշքներ էր անում, հավատացողը հավատում էր, չհավատացողը չէր հավատում։ Մի ծանոթ ընկեր ունեմ, ասում է, հենց հիմա թող Աստված մի հրաշք անի, ես կհավատամ իրան։ Ասեցի, հրաշք է լինի, մեկա չենք հավատալու, մենք պետք է սրտանց հավատանք։ Հիսուսը ասում է, երանի նրան, ովքեր առանց տեսնելու կհավատան։ Այսօր սիրելիներ, կարդալու ենք մի մեզ շատ ծանոթ տեղ բոլորիս համար, այսօրվա եկեղեցու նյութը Գաղատացիներից թղթից, ուրեմն 6-րդ գլուխ, 11-րդ տնից, «Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն»։ Տեսեք, թե ինչպիսի մեծ նշանագրերով եմ գրում ձեզ իմ ձեռքով, նրանք, որ ուզում են լավ մարդ երևալ, հենց նրանք են ստիպում ձեզ, որ թլպատվեք, միայն թե Քրիստոսի խաչի ճանապարով չգնան, որովհետև նրանք իսկ, որ թլպատված են, օրենքը չեն պահում, բայց ուզում են, որ դուք թլպատվեք, որպեսզի ձեր թլպատված լինելով պարծենան. Իսկ ես չլինի, թե մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչից բացի ուրիշ բանով պարծենան. Այդ խաչի միջոցով աշխարհը ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի համար, քանի որ ոչ թլպատությունն է կարևոր, ոչ է անթլպատությունը, այլ նոր արարած լինելը, խաղաղություն ու ողորմություն բոլոր նրանց վրա, ովքեր ապրում են այս սկզբունքի համաձայն, ինչպես նաև Աստծո Իսրայելի վրա։ Այսուհետև ոչ ոք թող ինձ նեղություն չպատճառի, որովհետև ես իմ մարմնի մեջ կրում եմ Քրիստոսի չարչարանքները։ Եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը թող ձեր հոգու հետ լինի, ամեն։ Սիրելիներ, ինչ աշճանի են առաքյալին հասցրել սուտ քրիստոնյաները, կեղծ քրիստոնյաները, ուրեմն այդ առաքելական ժամանակներից էլ մենք տեսնում ենք մարդիկ, որոնք արտաքին բաներով պարծեցել են, արտաքին բաներով, և առաքյալը այստեղ ասում է, չլինի թե ես մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչից բացի ուրիշ բանով պարծենամ։ Մեր ազգի մեջ, ցավոք սրտի, այս վերջի ժամանակներում էլ մենք տեսանք, որ ինչքան փուչ բաներ կա, որ մենք պարծենում ենք այդ փուչ բաներով, սիրելիներ։ Մեր ամբողջ կյանքի նպատակը կարծես թե մեր մտածողությունը, մեր հայացքները կողքիններին զարմացնելու համար է, պարծենալու համար է, լավ մարդ թվալու համար է։ Եվ այս բաները մենք անում ենք, բայց չենք մտածում, որ այս գործողությունները մեզ դեպի խորխորատ են տանում։ Մարդը պարծենում է իր երեխով, մարդը պարծենում է իր աշխատանքով, պարծենում է իր տեսքով, իր գաղափարով, իր հնարավորություններով, չգիտեմ, իր ուժով, իր տաղանդներով, սրանք պարծանքի բաներ են այսօր։ Բայց առաքյալը քիչ հետո կտեսնենք, որ ինքը ասում է, ոչ մի բանով այս աշխարհի մեջ չեմ ուզում պարծենամ, միայն մի բանով՝ Հիսուս Քրիստոսի խաչով։ Երեխա ենք մենք, մեր ընտանիքը շատ հասարակ ընտանիք էր այդպես, այն ժամանակ այդ թվերին միջին խավը մի քիչ շատ էր, և որպես հասարակ երկու եղբայր ենք, հասարակ մարդիկ, հարուստ բարեկամներ ունենք,
դուք էլ ձեր կյանքերի մեջ էլ եվի սենց բաներ են վրա, այդ ժամանակ արդեն երիտասարդ էին բան և այս համուսնության պահերն էր գալիս, մեր հարուստ բարեկամներից մի քանի օքի գալիս են և ամբողջ ազգի մեջ տեսնում ենք մեր աչքի առաջ, թե այս մարդը ոնց հարստացավ, արդեն ամեն ինչը ընտիր իրանց համար և գայթակղիչ էր, այդ ժամանակ մենք մեկը ես տենց հավատքի մեջ այդքան ինչ-որ բաներ չգիտեի կամ հավատացյալ չէի, որ իմանայի դա գայթակղությունը։ Ես համարում եմ, որ ուրեմն սա է կյանքի նպատակը, պետք է ես էլ մի ձևի բան անեմ, այտենց հարստանամ, այդ ամեն ինչ ունենամ, ձեռք բերեմ։ Եվ այս մարդիկ այնքան հարստացան, որ սրանց երեխեք այլևս էլ դպրոց, բան սկսեցին չգնալ, արդեն ամեն երեխեն իր համար արեստ էր ինչ-որ ձեռք բերել, սկսել էին հարստանալ, փողեր կուտակել և այլն։ Ու այս մարդիկ հենց գալիս էին մեր տուն, իմ հորս, ոնց որ սենց քմծիծաղով ձեր առնեն, «Այ աղբեր ջան, քեզ պետք է երեխեքիդ ուսման ես տալի, արի մի գործ արա, ես արա, փող վաստակի» և այլն։ Այս ընես գայթակղիչ էր, ոնց որ տենաս, քո այդ հարուստ բարեկամը եկել է քո տուն, քեզ այդպես բաներ է ասում։ Հետաքրքիր ինչն է, որ մենք էլ դե հասարակ ընտանիքի երեխա, ամեն ինչը չափի մեջ աշխատում ես լինի, ինչ-որ բաներ չանես և այլն, այդ մանավանդ ազգականների հետ այդ շփման մեջ և այլն, այս հարուստ մարդիկ էլ ասում էին, որ մեղք են երեխեքդ, մի հատ հարուստ աղջիկ այդ պսակի, գոնե ձեր քյասիկ վիճակից դուք դուրս գաք։ Ու այս մարդիկ չգիտես ինչի ինգաց էին մեր հետ, որ մեզ այդպես հարուստ մի հատ աղջիկ այդ ամուսնացնեն, որ մեր կյանքը քիչ թե շատ բարելավի, բայց իմ մեջից ընենց մի արգելք կար, ես պայտակ գայթակղվում եմ, ասում եմ, կարող ապտի ես այդ բանը անեմ, իրոք հլը տենամ, ինչ հարուստ մարդ կա, հետը ամուսնանամ, գոնե քյասիպ չմնամ, բայց հետո իմ մեջից մի բան խանգարում էր, չէ ասում եմ, բա որ հարուստ լինի, այդ թվերին էր, այնպես էր լինում, որ մարդիկ ասում են, վատա, որ հանգարս տղեն դառնա, կնոջ գերին, չգիտեմ, սենց բաներ են ասում։ Ուրեմն այս մեր հարազատները, այս մեր ազգականները հարուստ այնքան հարստացան, որ արդեն Հայաստան իրանց համար չգիտեմ ինչ էր, բայց սկսեցին ահավոր անկում ապրել, նույն բարեկամների աչքի առաջ։ Ուրեմն մենք մեր բնական կյանքով գնում ենք, բայց գայթակղված շատ բաներով, բայց այս մարդիկ, որ մեր աչքի առաջ հարստացան և սկսեցին ընկնել այն աշճանի, որ որոշեցին փախնել, խաբելով փախան գնացին արդ երկիր։ Վերջերս մեկի հետ էի խոսում, ասում եմ, երեխեքս, այդ ինչ են շահում, որ Ամերիկայի գնում, շահել են, գնում ենք Ամերիկա, բան, մի սենց պարծենալով, ասեցի, հազար անգամ կներեք, էլ ինենց Ամերիկա եք, ասում, ոնց որ այդ Ամերիկան երկնքի արքայությունն է, դու որ գնացիր, ես մնացի ստեղ, ուրեմն դժողքի մեջ եմ, կորանամ ես, փուչ բաներով պարծենում են։ Եվ այս ազգականները մեր, ովքեր գնացին արդ երկիր, հավատացեք, ամենածանր վիճակում են, էլի չեն դադարել պարծենալը, երեխեքը հիվանդ, մեկը բռնված, ծանր վիճակների մեջ, առողջություն չունեն, քայքայված, բայց իրանք արդ երկրում են, և իրանք ամեն խոսալու չեշտում են նայեք, բայց մենք ստեղ և այլ։ Հիմա սիրելիներ, իմ մեջ մտածում եմ, արդեն քրիստոնյա եմ դարձել, ասում եմ, ինչ հետաքրքիրա Տեր Աստված, մարդը էլի փուչ բաներով պարծենում է, որ ամենաթանկ բանը չունի, եթե ես առողջություն չունեմ, պարծենում եմ նյութական բաներով, քանի կոպեկ արժի այդ առողջությունը։ Հա թող ասեն, Լևոնը Իտալիայից է եկել, բայց ինչ ասեմ, անառողջ վիճակում եմ, ոչ կարում եմ քնեմ, ոչ կարում եմ ուտեմ, ոչ էլ հալ հարակյատ ունեմ, Իտալիայից եկել է Լևոնը, քանի կոպեկ արժի այս բանը։ Ուրեմն մենք էլ որպես քրիստոնյաներ, սիրելիներ, մեր կյանքի մեջ մենք գայթակղություններ ապրում ենք, մենք մոռանում ենք, որ առաքյալը, այս խոսքերը երկար տարիներ ապրելուց հետո, Քրիստոսի կյանքը գործնական իրականացնելուց հետո, ինքը տեսնում է, որ այս աշխարհի մեջ ամեն բան փուճ ունայնը, և ասում է, ես մենակ մի բանով պետք է պարծենամ, Հիսուս Քրիստոսի խաչով, և ասում է, այդ խաչի միջոցով աշխարհն ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի համար։ Քանի դեռ մենք որպես քրիստոնյաներ առաքյալի այս որոշումը մեր կյանքի մեջ չանենք, սիրելիներ, ինձանից սկսած, վերջերս իմ կյանքի մեջ էլ բեկումնային մի պահ եղավ, սիրելիներ, և օրն այսօր ես էլ իմ ընտանիքի մեջ, կինս էլ այստեղ
հարցեր կա, որ իմ ոնց որ ինձ ասել է, այս բաների մեջ պետք է ուղվես դու։ Ու ես ջանք եմ անում, որ ուղվեմ, աշխատում եմ, որ ուղվեմ, իմ վրա պետք է աշխատեմ, քանի Աստված մեզ տվել է այդ հոգին, քանի մենք կյանք ունենք, մենք պետք է ձգտենք ուղվենք, պետք է ձգտենք, որ Աստծո խոսքով մեր կյանքը առաջնորդվի։ Եվ տեսնում ենք, որ առաքյալը այս աշխարհի ու խաչի մեջ պատնեշ կա, սիրելիներ, ասում է այս խաչվածը, մեռած է այդ աշխարհի համար։ Աշխարհային ցանկացած պարծանք, ցանկացած սկզբունք, արժեք, ամեն բան փոջ ու ունայն է, բայց խաչի հանդեպ պարծանքը, սա Աստծոն ընդունելի է։ Մենք մեր քրիստոնեական կյանքի մեջ շատ ա եղել, իմ հետ է, սիրելիներ, մենք ապրում ենք մարդկանց երևալու համար շատ հաճախ։ Մենք աղոթքի ենք գալիս կողքինին ցույց տալու համար, որ տես ես եկա։ Մենք սկսում ենք աղոթել տունը թեկուզ մենակ, կամ սկսում ենք կարդալ, որ երբ որ գնանք սերտողության, երբ որ գնանք քարոզի կամ մի տեղ, մեզ ասեն, հը, կարդացել ես այսօր, որ ես էլ խոսալու բան ունենամ։ Մեր կյանքը, չեք զգացել, դառնում է կարծես թե այսպես դերասանական մի կյանք, փեղկված մի կյանք, երբեղկված մի կյանք։ Մենք ոնց որ անենք այդ ամեն ինչ ուրիշի համար։ Բայց Աստծո առջև հաճելի է իր ասածը պահելը, հենց իր համար։ Ոչ թե կողքինին ցույց տալու, ոչ թե կողքինի համար ապրելու։ Շատ անգամ որպես քրիստոնյաներ, գիտեք ինչն է այդ արքին, որ ասում ենք, ըհը, այսօր Վարդան եղբայրն է, այսինչ եղբայրն է, ես իր մոտ հլը ճիշտ պահեմ։ Բա որ իրանց մոտ չեք, Վարդան եղբորից, Լևոն եղբորից, այն մեկից մեծ մեկն ա մեզ նայում Հիսուսը, բա իր առաջ քիչ ենք ուզում ճիշտ պահենք։ Մենք ասում ենք, այ որ Վարդան եղբայրը մի բան ասում, լսեմ, բայց որ հասարակ քույր եղբայրներից մեկը մի բան ասի, ոչինչ մոռանալ էլ կլինի, մենք դառնում ենք կեղծավոր մարդիկ, ինչի։ Հիսուսը ասում է, որ դուք իրար տեսնում եք, մեկդ մեկից լավը համարեք։ Ես ասում եմ, չէ, որ ես ստեղ կանգնած խարոզում եմ, ուրեմն ձեզանից ամենալավն եմ, ոչ, ամենահետինը պիտի լինեմ, ամենահետինը, ու այսի խոսքով պիտի չլինի, պիտի կյանքով լինի, ասում ամենքին ծառա եղ, եթե ուզում ես մեծ լինես։ Սրանք, այս խոսքերը ես նաև մի վարկյանում արտասանեցի, բայց ամբողջ կյանքի ընթացքը պահանջում, որ ես այդ խոսքերը ապրեմ։ Ավետարանի մի բառը, մի խոսքը ամբողջ մի կյանք ա, սիրելիներ, մի կյանք, որ հոգի ա պահանջում դնես այդ բանի մեջ։ Մենք հոգևոր կյանքը ուրիշ ձև ենք հասկանում, բայց առաքյալները այդ ժամանակ, Հիսուսի աշակերտները, ճշմարիտ քրիստոնյաները լրիվ ուրիշ ձև են հասկացել։ Մենք ընկացանք այս աշխարհի հոսքի մեջ, շատ անգամ իներցիայով գնում ենք և մտածում ենք, որ եթե տառապանք չունենք, եթե հոգ չունենք այս կյանքի մեջ, ուրեմն ճիշտ ընթացքի վրա ենք։ Ոչ, սիրելիներ, չարչարանքով, արտաքին երևույթներով չի երևում, ես Աստծո զավակ եմ, թե չէ։ Աստծո զավակ երևալը պետք է լինի իմ կյանքի մեջ Աստծո խոսքը սիրով գործադրելուց։ Ասում է, երբ որ դուք իմ խոսքերը պահեք, տեղից է երևում, որ դուք ինձ սիրում եք։ Եվ առաքյալը հետաքրքիր բան է ասում այդ քուչ բաներով պարծեցողներին, ասում է, քանի որ ոչ թրպատությունն է կարևոր, ոչ էլ անթրպատությունը, այլ նոր արարած լինելը։ Ինչքան է եղել, մենք արտաքինից մեզ փոխել ենք։ Մի քանի օր առաջ մի տղա եկավ, երիտասարդ տղա, տարիներ առաջ ենք իրար ճանաչել, եւ ասեց, շատ ծանր վիճակի մեջ եմ, ինչ կլինի, կարաս ինձ օգնես։ Ասում է, ես էլ չիմացա ոնց, երազով քեզ եմ տեսել, քանի տարի առաջ է իրա հետ հանդիպել, ասեց, ես խաղամոլ եմ դարձել, ինչ անեմ։ Ասի, ես չգիտեմ դու ինչ կարաս անես, բայց մի բան կա, փրկությունը Քրիստոսի մեջ է, եթե դու ուզում ես, քեզ կարան կօգնեմ, եթե դու ուզում ես, եթե դու չուզենաս, ուրիշ ճանապարհ չկա։ Հիմա արտաքինից ասում է, ես զսպում եմ ինձ, ես եմ անում են, ասում եմ, սա արտաքին բաները։ Ինչքան է եղել, մենք մեղքի դեմ, սիրելիներ, ոչ թե խաչով ենք պայքարել, ոչ թե խաչով ենք պատերազմել, այլ մարդկային ուժերով, արտաքինից փորձել ենք մեզ զսպել, ջղայնությունը մեր մեջ է, կողքներս մարդ չներ կարտահայտվեն, բայց որ մարդկային զսպում պահում եմ, բայց մեջս ուտում եմ ինձ, այդ մարդուն ինչ կա մեջս ասում եմ, էսի փոփոխություն չի, այդ խեղճ ու կրակ, որ կանգնում ենք եկեղեցում կամ նստում ենք կամ ինչ է կար, էսի փոփոխություն չի։ Փոփոխությունը բնական վիճակ պիտի լինի քրիստոնյայի համար, սրտի փոփոխություն պիտի լինի,
Երբ որ մեր ներ աշխարը խաչի կյանքը ապրի, մեր արտաքինը կարտացոլի է սպան։ Ամեն մեկիս, ամեն տարիքի մեջ այս բնական ընթացքը պետք է լինի։ Ես Աստծո առաջ մեղա եմ գալիս, որ իմ կյանքի մեջ շատ է եղել, մենք արել ենք, որ այսինչը նկատի, մենք խոսել ենք, որ այսինչը սենս լինի, մենք արել ենք, որ ցույց տանք, մենք լավ քրիստոնյա ենք, մենք Աստծո առաջ պիանենք։ Մենք պետք է անենք, որովհետև սա պետք է լինի մեր նոր արարած լինելու արդյունքը։ Սա է, սիրելիներ, քրիստոնյական կյանքի բուն առանցքը սա է, Քրիստոսով, խաչով, նոր արարած լինելը, նոր մարդ դառնալը։ Երեխա եմ ես, էլի խաչի կյանքը պետք է ապրեմ։ Մեծ եմ, չափահաս եմ, երիտասարդ եմ, մեր ներսի մարդը պետք է ամեն օր փոխվի։ Ինչ փոփոխություն է, այս փոփոխությունը մեզ ինչով է կարևոր, սիրելիներ։ Եթե այս փոփոխությունը չլինի, սրտի դիրքը չլինի, մենք արտաքին բաներով ենք ապրում, հասնում ենք այնտեղ, որտեղ հասել ենք։ Նույն սխալներն ա լինելու, նույն մեղքերն ա մեր կյանքի մեջ հայտ գալու, փոփոխություն չենք զգալու։ Շատ-շատ քրիստոնյաների հետ է զրուցում, տեսնում ես կյանքերի մեջ չոր ու ցամաքա, օրհնություն չեն վայելում։ Չոր ու ցամաքա, այն հին կյանքն են հլը հիշում։ Բա այսօր 2018 թվական, ես ո՞նց եմ կարում ամեն օր ես իմ Աստծո առաջ ճիշտ ապրեմ։ Ես ինչով եմ կարողանում իմ ընտանիքի մեջ, իմ շրջապատի մեջ օրհնություն լինեմ։ Ո՞նց եմ կարողանում ավետարան այսօր կենթանի ձևով մարդկանց մատուցեմ, ապրեմ իրանց առաջ։ Ո՞նց կարա լինի։ Մինչև մեր մտքի, մեր սրտի այս նոր արարած լինելը չլինի, իմ գործնական կյանքի մեջ այս փոփոխությունները չի երևա։ Հին մարդը կմնանք, նույն հին մարդը։ Առաքյալը սքանչելի խոսք ասում, խաղաղությունը ու ողորմությունը բոլոր նրանց վրա լինի, ովքեր ապրում են այս սկզբունքների համաձայն։ Ինչքան աղել ասում ենք խաղաղություն չունենք, ինչքան աղել ասում ենք աղոթում եմ, ոնց որ Աստծո առաջ ողորմություն չեմ գտնում, որտեղից գտնեմ ողորմություն, որտեղից ունենամ խաղաղություն, երբ որ այդ սկզբունքով չեմ ապրում։ Մարդը այս նեղն է ընկնում, ասում է, Տեր Աստված, հասի փրկի, բայց մինչև այդ նեղը ընկնելը նայում ես իր կյանքը, անսկզբունք, ինչ ասես արել է։ Բայց հիմա եկել է Աստուն դիմելու պահը, իրան արագի մեջ պահում է, որ հը Աստված, դե մի բան արա։ Տունտունիկ չեն խաղում, սիրելիներ։ Առաքյալը տես չեր անում, ասում է, իմ մարմնի վրա կրում եմ այդ հետքերը։ Այն պահից, որ ճանաչում ենք մենք Քրիստոսին, անկեղծ նվիրում պետք է լինի։ Չլինի, թե ասենք խաչված եմ աշխարհի համար, բայց մի ոտքը անցնի նորից աշխարհի մեջ։ Չլինի, թե ասենք խաչված եմ այս աշխարհի համար, բայց մի քիչ մտքերով աշխարհի մեջ լինեն, գործողություններով աշխարհի մեջ լինեն։ Մենք կտեսնենք, որ երբեք կվենք այս բանից, սիրելիներ։ Ուրեմն, խաղաղություն ունենալու համար, որ եւ ողորմություն գտնելու համար, մենք Աստծո ուսած սկզբունքներով պետք է ապրենք։ Մի ծանոթ մարդ կար, մի օր հարցրեցի, ասի, քո համար ի՞նչ է արժեքը, սկզբունքը ի՞նչ է։ Զարմացած նայում եմ, ասում եմ, հա, ի՞նչ է քո համար արժեքը եւ սկզբունքը։ Դե ասում ա, ո՞նց բացատրեմ, չգիտեմ, ի՞նչ ես ասում։ Ասում եմ, քեզ ենթադրենք, մեկը գա, գումար առաջարկի, հա, $1000, ընկերոջդ կծախես դու, մի բան կասես։ Չէ, ասում ա, ո՞նց թե։ Ասում ա, բա որ մի քիչ շատ փոխտան, 5000, ի՞նչ կանես, գլուխն ա քորում։ Այսինքն արժեք չունի։ Այսօրվա աշխարհի մեջ, սիրելիներ, շատ-շատ ա դժվարացել մարդկանց բացատրել ի՞նչ է արժեքը, սկզբունքը։ Խոսքը զորություն չունի, դի կյանքը լինի այս բանը։ Կյանք, սկզբունք, մեր կյանքը պետք ա սկզբունքային լինի, խոսքը պետք ա սկզբունքային լինի։ Որ դիմացինը տեսնի, որ եթե էսի տարիներ առաջ նույն բանն ա ասել, հիմա էլ ա նույն բանի մեջ մնացել, էսի ազդել այդ մարդու վրա։ Մի օր մետրոյում երիտասարդներից մեկին տեսա, վայ Լևոն եղբայր, ո՞նց եք, ի՞նչ կա, բան սենց ա, էլի գնում ես, հա, ընդեր, իբր աղոթքի գալիս ես, հա, ասի, էդ իմ կյանքն է։ Մարդը մտածում էր, մոդա է, ջահել էին, հնեց գնում էինք, ջահելություն էինք անում, արդեն անցավ, ամուսնացա, կին, երեխա, բան, վերջացավ ես կյանքը։ Ըտենց չի, սիրելիներ, սա սկզբունք ա, վաղը մենակ էլ լինենք մենք, որ երբեմն մեր կյանքի մեջ Աստված թույլ ա տալի տեղեր, կամ մենք մենակ լինենք։ Այդտեղ պետք ա ձգտենք այդ լույսը լինենք, ձգտենք այդ աղը լինենք,
Այդտեղ պետք է սկզբունքը պահել, այդ սկզբունքը Աստծո խոսքն ամեն ինչ ձևավորում։ Եթե ես Աստծո հետ ժամանակ եմ անցկացնում, Աստծո խոսքը պահում եմ իմ կյանքի մեջ, ես դառնում եմ սկզբունքային մարդ, ճիշտ արժեքներ կրող մարդ, չփոփոխվող մարդ, այս աշխարհի քամիներից տարուբերվող մարդ չեմ դառնում։ Կդառնամ Կայուն մեկը, շատ բան խելքս չի հասնում, բայց մի բան գիտեմ, Աստված ասել է, այս բանը չանես։ Ու եթե իմ խելքն է չի հասնում, ես չեմ անում, միամիտ պահում եմ այդին, Աստված սկսում է օրհնել ինձ։ Պարտադիր չի ամեն ինչը ֆունկցիոնալ հասկանամ, կառուցվածքը բան, հեչ մի իմացի։ Տարիներ առաջ մեր եղբայրներից մեկը ամուսնացած չէր, ու մեր ավագ եղբայրը նկատեց, որ մի հատ ամուսնացած զույգի գնացել խորհուրդ է տալի։ Մեկ է կանչեց, ասեց, արի ստեղը, տղա ջան։ Ասեց, էդ ինչ ես խորհուրդ տալի, դու ամուսնացած չես, էդ ինչ ես ասում։ Այս տղեն սենց սարավ այդ եղբայրը, մեկ է, ես Ավետարանի խոսքից ասեցի, ասեց, ապրես։ Հիմա բաներ կա, ես չեմ ամուսնացել, ենթադրել, բայց Սուրբ Գիրքը ամուսնության հետ կապված հստակ սկզբունքներ է ասում, եթե այդ մեկը դու մեկին ասես, օգտակար կարա այդ մարդու համար լինի։ Ոչ թե հնարենք մեր կյանքի պատմություններ ասենք, այլ Աստծո խոսքի սկզբունքը ասենք։ Ուրեմն մեր կյանքերի մեջ, սիրելիներ, մենք շատ անգամ խաղաղություն չունենք, որովհետև մենք հլը խաչի վրա լրիվ չենք մեռը, չենք ասում, մեռած եմ աշխարհի համար, կիսամեռ ենք հլը, կիսամեռ ապրում ենք, դրա համար անխաղաղություն է գալի մեր մեջ։ Մեկ է հարց ենք ունենում, վրդովում ենք, գալիս ենք մի տեղ մարդկային շփումների մեջ, հասկացողությունների մեջ, մտածումների մեջ, անխաղաղ ենք դառնում։ Լիարժեք խաղաղությունը, առաքյալը ասում է, խաղաղությունը, ողորմությունը լինի նրանց վրա, ովքեր ապրում են այս սկզբունքներով։ Ամեն օր ապրենք այս սկզբունքներով, ամեն օր տիրոջ խաղաղության մեջ կմնանք։ Ուզում ենք Աստծո ողորմության արժանանանք դարձյալ, ամեն օր այդ սկզբունքներով պետք է ապրենք, սիրելիներ։ Ուրեմն առաքյալը գործնական կյանքով ասում, մեռած եմ այս աշխարհի համար, իմ համար դժվար է այս խոսքերը, ես հլը կատարյալ մեռած չեմ, սիրելիներ, բայց ուզում եմ, որ կատարյալ անձս մեռնի, որ ես էլ կարանամ իրոք կյանքով ցույց տամ, որ մեռած եմ այս աշխարհի համար։ Ամեն մեկս պետք է ձգտենք, սիրելիներ, այս աշխարհի համար մեռած լինենք և կենդանի լինենք Աստծո համար։ Եվ այսուհետև ոչ ոք թող ինձ նեղություն չպատճառի, որովհետև ես իմ մարմնի մեջ կրում եմ Քրիստոսի չարչարանքները։ Եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը թող ձեր հոգու հետ լինի, ամեն։ Երեք հետաքրքիր հանդիպում եղավ, եղբայրացում այդպես ուխտի էին գնացել եկեղեցի, և մեր ճեմակուրը հետաքրքիր մի միտք ասեց, որ ես չէի լսել։ Ասեց, շնորը մինչև այս աշխարհի արարումն էր, ստեղծումն էր եղելը, և երբ որ Աստված անեց կատալի օձին, այս մեկին, այն մեկին, ասում են, այ, մարդուն չի անիծում, որովհետև մարդը արդեն Աստված կանխագետ լինելով, մարդը արժանացել էր այդ շնորի, Քրիստոսով մենք այդ շնոր ունենք, և այսօր էլ, սիրելիներ, խաչի կյանքը մեր համար, որ մենք արժանանանք այդ կյանքին, Աստծո շնորին, շատ կարևոր է, որ մենք իրոք հոժարենք, որ մեր սրտով, մեր ներսով մենք բնական փոփոխության ենթարկվում, բնական, անկեղծ լինի այս փոփոխությունը, իրար այդ փոխհարաբերությունների մեջ կլինի, Աստծո այդ փոխհարաբերությունների մեջ կլինի, մենք անկեղծ լինենք, սիրելիներ, փոփոխությունը ներսից է գալիս, սրտից, արտաքին բաները ինչքան էլ փոխենք, վաղ թե ուշ ինչ միջավայրի մեջ մենք լինենք, այդ միջավայրի մեջ միտեղ երևալու է մեր ամեն ինչը։ Մարդը հատուկ չի շփվում, որ իրան սխալները չերևա։ Մարդը հատուկ չի ապրում, ասում է, որ քիչ մեղ գործ է։ Սես չի լինի, սիրելիներ, մենք պետք է պայքարենք, պետք է գնանք առաջ և Քրիստոսի խաչով կարողանանք մեղքին էլ, սատանային էլ, այս աշխարհին էլ դեմ կանգնենք, սիրելիներ։ Տերը թող բոլորիս օրհնի, զորացնի և խաչի խորհուրդը հավատքով հասկանալու մեր շնորհք և ողորմություն անի։ Վերջի բանն էլ խաչի մասին ասեմ, վերջացնեմ։ Մեր եկեղեցու վարդապետներից մեկին մի օր մեկը մոտենում, ասում է, որտեղ Ավետարանում գրած խաչ, խաչ, որ դուք խաչը տենց պաշտում եք, տենց բաներ եք անում, ասողները գիտեք, բողոքական մեկներ,
Այս վարդապետն էլ պատտվում ասում է, դե ինձ սուր գրքով ցույց տվեք, որտեղ է գրած, որ ձեր աղոթատեղերին, եկեղեցիների մեջ խաչ եք թփցնում, գրած է այդպես բան։ Էսի պապանձվում է, ձեն չի կարող անել։ Այսինքն ինչ որ գրած չի, չի նշանակում չկա, չի նշանակում սխալը։ Ուրեմն խաչի խորհուրդը թող օրհնյալ լինի մեզանից յուրաքանչյուրի կյանքի մեջ, և մենք ինքներս ենք տեսնում, որ շատ կարևոր է այս կյանքը ապրենք Պողոս առաքյալի նման, որպիսի չվնասվենք, որպիսի մեր խաղաղությունը և ողորմությունը Աստծո առաջ չկորցնենք։ Տերը թող զորացնի ամենքիս։ Ամեն։